Բրիլուի սիրելիներ, թող ծիծեռն ու խաղաղություն ամենքիդ պահապան լինի։ Այսօր մեծ པահքի 40-րդ օրն է։ Այսօր լրացավ մեր 40-նորթական པահքի օրերը, որ մենք 40 օր առաջսսեցինք նեղություններով, դժվարություններով, փորձություններով, հայտակղություններով, կարողացանք հասնել այս հանգրվանին։ Եվ այսօր Աստված երկրորդ օրինաց գրքի մեջ Մովսես մարգարեի շուրթերով մեզ կարևոր падգամներ է տալու թե ինչպես մենք վերջապես պիտի վերաբերվենք Աստծուն, ինչպես պիտի պահենք նրա բոլոր պատվիրանները, օրենքները, որբիսի մեր կյանք այս երկրայր երկա լինի, հետո գայում էլ մեր ցավակները կարողանան այս երկիրը երկար ապրեն։ Իս բաղվանից մեզ համար սկսվում է ավակ շափաթը, որ մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի երկարավոր կյանքի վերջին 7 օրերի պատմությունը պիտի լինի, որտեղ պիտի տեսնենք Հիսուսի վերջին հրահանգները, խոստումները, պահանջները, թե մենք ինչպես պիտի வாழ்վենք այս, այս աշխարում, verջապես նրա չարչարանքը, խաչելությունը, մահ թաղումը եւ հրաշափառ հարությունը։ Տեսնենք ինչ ունի այսօր Աստված մեզ փոխանցելու։ Հզգուշ եแกք։ Չլինի թե ամբարտաբանանան ձեր հոգիները, մեղք գործեք, օտար աստվածներ պաշտեք ու երկրպագեք նրանց։ Այն ժամանակները խիստ կզարանա ձեզ վրա։ Արքել կդնի երկնքի վրա, անձրև չի լինի, հողն իր բերքը չիտը, եւ դուք շատ արար կկորչեք այս լավ երկրից, որ Տերը տվել է ձեզ։ Այս խոսքերն իպահ դրեք ձեր մտքում ու ձեր հոգում, դրանով որպես նշան կապեցեք ձեր, ձեր ձերքերին, որ մշտապես մնան ձեր աչքերի առջև։ Դուք դրանք սովորեցեք ձեր ворթիներին եւ դրանց մասին խոսեցեք տանը ցտելից ու ճանապարհ գնալիս, պարկելիս ու վերկենալիս։ Դրան գրեցեք ձեր տների մուտքերին ու դռների վրա, որպիսի ձեր կյանքը երկար լինի, իս ձեր ворթիների կյանքը այն երկրի վրա, որ Տերը դերթվել է ጣል ձեր հայրերին, լինի այնքան երկար, որքան որ երկինքը կլինի երկրի, երկրի վրա։ Տեսնում եք, սիրելիներ, Աստված վերջին հրամանների մեջ զուշաշանում է, որ մենք օտար աստվածներ չպաշտենք, մեզ համար կուրքեր չդարձնենք չդ եւ չերկրպագենք դրանց, որպիսի երկինքը չփակվի մեզ համար անձրև տեղա, մեր հողը բերի լինի, մեր կյանքը երկար լինի եւ ասում եմ ամեն օր, ամեն ժամ հիշեցեք քնելիս, ճանապար գնալիս, արթնանալիս անկողնուն پارکած ճաշուտելուց, զրուցելուց, այս ամենը միշտ խոսեք ու ձեր ճակատներին, ձեր ձերքերը գրեք, որ ամեն անգամ տեսնեք ու հիշեք, որ երկրի միակ տերն ու տիրակալը Աստծո ինքն եւ Ամ ամեն ինչի պարքեւող Աստծո ինքը եթե Աստված մեզ չօգնի, Աստված մեզ չառաջնորդի, մենք երբեք չենք կարող երկար կանգունել այս աշխարի վրա։ Երբեք չենք կարող այս աշխարի մեջ խաղաղությունը ծեր գտնել։ Երբեք չենք, չենք կարող այս աշխարի մեջ հանգստություն գտնել այլ ամեն օր վախի, կորստի, կործանելու այս աշխարհի մեջ եղած ուժարությունները զգալով պիտի ապրենք ու վախով պիտի շրջա պատասственենք իսկ դա կնշանակի որ աստված մեր կյանքի մեջ ներկա չէ իսկ աստված ուզում է որ իբրև ընտանիքն ամեն օր մեր կյանքի մեջ ներկա լինի ամեն օր մեր ցրուցի, խոսի, մեզանով ուրախանա, մեզանով ցնցա որ մենք իբրև քրիստոնյաներ ոչ մեն այդ մարմնավոր կերակուրը ողացինք ու չկերանք, զրկեցին մեզ, այլ ե մեզ հոգևոր ողք պահեցինք, զրկեցին անիմաստ զրուցելուց, խոսելուց, ճարախոսելուց, բամբասելուց, արհամարելուց, ում հետ որ խնդիր ունենք, նրա այդ հաշտվելցին եւ փորձեցինք սրբութիան կանք ապրել։ 5-րդ դարի մեր հայրերից Եզնի Կողբացին ասում է, մեր բերանները ցավածին撒մսասելու։ մեզ շուրթերը հոգնեցին, մեր բերանները հոտեցին պահպահելուց, այսինքն այսքան մի քանի րոպե չդաթարեցինք իրար միս ուտելուց։ Եթե պիտի մեր շուրթերը ներ այդպես ցավա աղոթելուց մենք պիտի հոգնենք, բայց պիտի չդաթարենք ուրիշների միս ուտելուց, այսինքն ուրիշների հետ կնա խնդրությամ թշնամություն ապրելուց, որ մենք մեր պահած պահքը արժեք չուներլին։ Եվ քանի որ վերջին 7 օրերը պիտի անցկացնենք Հիսուսի հետ, կուսմեն որ խնդրեմ որ բոլոր այդ պատրաստպեկ այդ հանդիպմանը որբիսի Հիսուսի հետ մենք կարողանանք այդ ամբողջ ճանապարհը անցնել որբիսի Հիսուսի աշխափառ հարության հետ դեպի մենք մեր մեղքի գերեզմանից հարություն առնենք Տերը պահապան բոլորիդ